Եթե դու բախտով չես, եթե դու դուխով ես, դուրս արի, չէ՞ որ դու դուխով ես եկել, քո ճակատին գրած դուխով ես եկել դու, եթե իրոք դուխով ես, դուրս արի մեզ պատասխանի, քո քեզ չեն սպանելու, չնայած բոլորն են երազում քեզ սպանեն, դուրս արի ու պատասխան, իսկ դու Աննա, դու մայր ես, դե դուրս արի իմ ցավը կիսի, դուրս արի ասա ինչ ես անելու, ոնց ես ես չսկամ, որ դու ասում ես մի սկա, մի սկացեք, ապրեցեք, ասում ես ձեր տղաների համար չեք ապրում, ձեր համար չեք ապրում, ձեր մնացած երեխաների համար չեք ապրում, հայրենիքի համար ապրեք, իսկ դու չգիտես, որ հայրենիքը սկսվում անտանիքից, իմ երեխաներից, եթե ես չունենամ ոչ մի բան, ակասես ես հողը, էլ ինչի սա պետ, իսկ հիմա մի հատ հարց, եթե դու իմ երեխային կամ իմ մեր բալեկին, ես էլ քանը իմն եմ համարում, եթե իմ բալեկին դու տարել ես, ապա հողս ինչի ես նվիրել, ինչի ես տվել Թուրքին, այն հողը, որի ամեն մի միլիմետրում մեր երեխեքի արյունն է, իսկ եթե իմ երեխեքին տանելու, եթե հողը նվիրելու է, ապա մեր երեխեքին ինչի ես տարել, հասկանում եմ, եթե պատերազմ ավարտվեր հաղթանակով, ես այստեղ չէի լինի, ես հաստատ այստեղ չէի լինի, կասեի իմ երեխեն գնացել, ես գիտեմ ինչի համար գնացել, իսկ այսօր ես չգիտեմ, այնքան ինչուներ ունենք, այ մեր մայրերը այստեղ կա, բոլորն էլ նույն բանն են ուզում քեզանից իմանան, դուրս արի ու պատասխան դու, ես կարծում եմ դու հիմա պիտի արդեն այստեղ լինեի, այս ծնողները քեզ ինչ պիտի անեն, հուսով եմ դու նայում ես, ես եթե մի հոգի էլ մնամ, ես մեկ եմ, քեզ դավաճան եմ համարելու, հայրենիքի դավաճան եմ համարելու, հասկանում ես։